Եվ այսպես ներկացնենք մեր հաջորդ մասնակցին, Նարինե Պորտուգալյանին։ Նարինեն 14 տարեկան է, մնացած իր մասին կպատմի ինքը։ Բարձրացել ես Նարինե Պորտուգալյանը, սովորում եմ 52 միջնակարգ դպրոցում 8-րդ դասանում։ Արդից օգտվել եմ, ուզում եմ ողջունել իմ մեր դպրոցի բոլոր ուսուցչական անձնակազմին, հանդինս իմ դասղեկ ընկեր Մանուկյանին, ողջունում եմ նաև իմ համադասարանցիներին և այսօր կատարելու եմ Քելիլաո երգը։ Այսքանը, հաջողություն քեզ։ Շնորհավորում եմ նաև ամենայն բարիքը։ Սպասիտամ, հարեսել ես։